Ողջույն բոլորին, ես Դավիթ Ռակուրսն եմ եւ դուք դիտում եք առանց սահման հաղորդումը։ Մենք գտնվում ենք Արարատ Auto City-ում։ Բարև ձեզ։ Այս նկարա թե վիդեո։ Գիֆ։ Այսօր Արարատ Auto City-ում անցկացվում է այս տարվա առաջին դրիֆտի մրցույթը, որը կազմակերպել է SMG ակումբը։ Մանրամասները քիչ անց։ Մրցույթի մասնակից է նաև Հովհաննես Պետրոսյանը, Հովհաննես ջան, բարև ձեզ։ Խնդրում եմ պատմել ձեր մեքենայի մասին ու ոնց եք տրամադրված, սա առաջի անգամն է, որ մասնակցում եք, թե չէ։ Այս արդեն երկրորդ սեզոնն է, որ մասնակցում եմ, անցած տարի եմ մասնակցել։ Մեքենան BMW E92-328 է եղել, ի սկզբանե։ Հետո փոխել ենք շարժիչը, դրել ենք M113 Mercedes-ի։ Քանի դիաուժ դա մոտավորապես։ Մոտավորապես 300։ Բայց ոնց հասկացա դրիֆտում այդ կրուտյաշի մոմենտն է ավելի կարևոր, քան դիաուժը։ Ավելի կարևոր է կրուտյաշին։ Հաշվել եք դա ինչքան է։ Ստոկը 450 է, ինչքան գիտեմ, 450 նյուտոն-մետր է։ Այստեղ Mercedes-ի M113 շարժիչն է։ Իսկ դուք ոնց եք տրամադրված։ Տեսնում եք այստեղ տրամադրված եմ։ Մենք էլ հաղթանակ ենք մաղթում։ Իսկ հիշեցնենք, որ զրուցում էինք մրցույթի, այսօրվա մրցույթի մասնակից Հովհաննես Պետրոսյանի հետ։ Հովհաննես ջան, շնորհակալություն։ Մերսի ձեզ։ Իդեպ, ուզում եմ առանց օգտվելով շնորհակալություն հայտնել մեր գործընկերոջը Garmin ընտանիքին այսօրվա տապը ապահովելու համար։ Եվ ոչ միայն տապը, նաև Պրոստը սրան շարունակություն հենի։ Չնախատեսված սաղ տեղի ունեցա, մեքենաներից մեկը խփեց պատնեշներին, բարեբախտաբար ոչինչ չեղավ։ Մեքենայից ինչ-որ հեղոք է կաթում, չգիտեմ դա ջուրն է, անտիֆրիզն է, թե յուղն է, դա կպարզենք, բայց կարծես թե մեքենան դեռ շարքի մեջ է, կարող է մասնակցել։ Չէ, անտիֆրիզ է։ Անտիֆրիզն է կաթում։ Լավ, մի էքստրիմ մցրեք, ոչ մի չի եղել։ Հա, էքստրիմ անտիֆրիզը շրրում է։ Որ երկրորդ ավտո չկա, ապա չեն կաչում։ Չէ, կարևորը ոչ ոքի ոչինչ չի եղել, մրցույթը շարունակվում է, մասնակիցը մնաց մրցույթի մեջ, բայց հենց դեպքեր է լինում։ Հիմա իրական ցավոք մենք կադրը չունենք, բայց հիմա վերադառնանք այնտեղ, որտեղ հիմա մրցույթը շարունակվում է, արի, մենք ժամանակ չունենք։ Մեզ մեր կյանքերը պետք են։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել առանց սահման հաղորդման հովանավորներին, Նակոյլ ընկերության Էրմոտուլ ապրանքանիշով եւ Գալֆի բենզալցակայինների ցանցին։ Ինչու այդ երկուսին հիմա կիմանաք։ Տեսնում եք այնտեղ ստարտեն կանգնած երկու մեքենաներ, որոնցից մեկը բրենդավորված է Նակոյլով, մյուսը Գալֆով։ Հիմա կտեսնենք, թե ով ավելի շատ միավոր կվաստակի։ Այո, Գալֆ եւ Մոտուլ։ Ապրեն մեր երկու հովանավորն էլ, փառ եղել, բոլորին 60-ից 60։ Հարց, դու բաժանորդագրվել ես առանց սահմանի։ Ում ես սպասում։ Հիմա մի հատ պաուզան սեղմում ես, բաժանորդագրում ես մեզ Facebook, YouTube, Instagram ու բաց չես թողնում ոչ մի եթե։ Առանց սահմանը նրանց համար ովքեր սիրում են էքստրիմ, ժամանց եւ հնարավոր ապրում են Հայաստանում ու չգիտեն ինչ կա Հայաստանում։ Այսօր բաժանորդագրվեք, համ վայել է կոնտենտը, համ տեղեկացված եք։ Իսկ ես հիշեցնեմ, որ դուք դիտում եք SMG ակումբի կողմից կազմակերպված դրիֆտի առաջի փուլին, որը անցկացվում է Արտաշատի Auto City-ում։ Ասա։
մեր օպերատորը մարդով միշտ կադրում է ու մարդով ամենաշատն է գնահատում իմ հումորները։ Մի հարց, ինչի տենց եղավ։ Չնախատեսված նագրուսկա էր, թե կարող վնասված էր իսկ Չէ, երևի մի քիչ շատ նագրուսկա տվեցի, դրանից կտրեց։ Կարդանը կտրել է այդ մրցույթից դուրս մնալա նշանակում։ Այս պայն հա ինձ թվում է։ Հնարավոր չի նորը մի քանի ժամ, չէ։ Հեսա մտածենք։ Լավ, դե ձեզ չեմ խանգարում։ Կազմակերպենք։ Հա, մեզնից ի՞նչ է կախված, ինչով մենք օգնենք։ Լավ, քիչ առաջ մենք հիշում եք հարցազրույց վերցրեցինք։ Մեքենան ըստ ամենայն չնախատեսված ուժեղ մտավ կամ չեմ կարող ասել ինչու, համենայն դեպս մեքենայի կարդան ասածը կտրվել է։ Դա արագ վերականգնել ըստ ամենայնի հնարավոր չի ու միգուցե սա նշանակում է մրցույթից դուրս մնալ։ Դրիֆտի եւ ցանկացած այլ մրցույթի ժամանակ մեքենայի շարժիչը սովորականից ավելի շատ է ծանրաբեռնվում ու այսպես ասած նագրուսկա տանում։ Այդ հարցում դες կողմի նագոլ ընկերություններ մոտել ապրանքանիշով, որի յուղերը կապահովեն մեքենայի շարժիչի երկարակեցությունը եւ ոչ միայն շարժիչի եւ ոչ միայն մեքենայի։ Այստեղ դուք կգտնեք յուղեր ցանկացած տեսակի տեխնիկայի համար։ Դրանք լինեն մեքենաներ, ամենագնացներ, ձյունագնացներ, ցանկացած տեխնիկա։ Նագոլ Շնորհակալություն ենք հայտնում առանց սահմանի հովանավորը լինելու համար։ Հիմա գնանք մենք էլ մասնակցենք բրիֆինգի, իմանանք մրցույթի բոլոր մանրամասները, որտեղ որոշվելու ով ում հետ է մրցելու, ինչ կանոններով, որ դեպքում է որակազրկվելու, գնանք այդ ամեն ինչը բաց չթողնելու համար։ Վերջապես առաջի էտապի օրը եկավ, սենց մի հատ լավ այսօր հավեսով գոնկա ցույց տանք, ոչ մի բարդ բան չկա այսօրվա կոնֆիգուրացիայի մեջ, բայց կան նրբություններ, ով որ պարապել է այդ երկու անգամը տրենիրովկեն եղել է, գիտի ինչի մասին է խոսքը։ Ստե հիմա դրել ենք շիկանա, այսինքն լիդերը գնում է աջ գծով։ Ստե կոնա դրած լինելու ու պունկցիաներով ցուցատված, որտեղից պետքա լիդերը մտնի ձախ, որ անի պաստանովկա։ Եթե չեզերը այս գծից, այս կոնից լիդերից առաջ ընցավ, շտրաֆնոյ բալա լինելու։ Այսինքն ինքը մտադրված խանգարում է խոչընդոտ է ստեղծում լիդերին։ Երկրորդը, ստեղ պաստանովկի ժամանակ պետք չի պաստանովկա անել կողը կողքին։ Արեք լիդերից հետո։ Լիդերը մտավ, իրար հետ պաստանովկա եք անում։ Հասկանալի է, պետք է սիրուն, սավուն դրիֆտ ցույց տա, պարնի։ Մաքսիմալնը բլիսկը и максимально повторять, այսինքն մաքսիմալ կրկնել լիդերի տրայեկտորիան։ Եթե լիդերը դուրս է գալիս զոնայից, չեյզերը նոր է մտնում, հələ չի մտե, էդի всё уже։ Ավարտվեց Ընկեր դու որտես գալիս ես, բալբոմ թեթև շուգատն եմ լինում, ասա։ Վերջում կտանց ես եղեմ։ Ընկերս քո համար առանձին ես հեսա բերում եմ։ Հա, լավ։ Հացա դերն շնորհակալ։ Ավարտվեց բրիֆինգը, մասնակիցները տաքացնում են մեքենաները, անիվները, որպեսզի մրցույթը սկսի, իսկ մենք այդ ընթացքում կլցվենք էներգիայով։ Շնորհակալություն ենք հայտնում առանց սահման հաղորդման գլխավոր հովանավոր Lead Energy-ին։ Էներգիա առանց սահմանների։ Մենք այստեղ ենք տեսնելու, թե ինչ են պատրաստել մեր մարզիկները մեզ համար։
Հիջակը տեսանք, որ մարզիկները վերջին պարապմունքն էին անցկացնում այստեղ, հիմա նրանք վերջնական բրիֆինգի են, որպեսզի ստանան վերջնական առաջադրանքը եւ արդեն սկսեն մրցելույթները։ Մինչ այդ առաջարկում եմ ծանոթանալ մրցող մարզիկների ցանկին, որպեսզի դուք էլ իմանաք, որ մեքենայով ով է մրցելու, նրանց բորտային համարներին ծանոթանաք եւ արդեն քիչ անց կսկսեն իրենց մրցելույթները։ Ուրեմն Համար 11 մեքենա Toyota Alteza-ով բորտային համարը համար 11 կմրցի Լևոն Խաչատուրյանը։ Շահեն Սովոմոնյանը հանդես կգա BMW-ով, բորտային համարը 15, Հովանես Պետրոսյանը 23 բորտային համարը կունենա մրցելույթների ժամանակ, Էդգար Վարդանյանը հանդես կգա 113 համարի ներքո, Հարություն Հախվերդյանը BMW-ով 111 համարի ներքո, հանդես կգա Արման Գրիգորյանը 330, Հայկ Մանուկյանը 999 եւ Սերգեյ Սաֆարյանը 31 համարի ներքո։ Ես վստահ եմ նրանցից շատերը արդեն ունեն իրենց երկրպագուները այստեղ, իրենք շատերի համար ֆավորիտներ են, բայց մինչ նրանք կսկսեն իրենց մրցելույթները, առաջարկում եմ ծանոթանալ մարդկանց ցանկին, գործընկերների ցանկին, առանց որոնց այս միջոցառումը ուղղակի տեղի ունենալ չէր կարող, բնականաբար պետք է անպայման հիշել հովանավորներին։ Եվ այսպես, միջոցառման գլխավոր գործընկերը CPS Armenian է, արդեն 30 տարի է Հայաստանի շուկայում է, ով կարելի ասել հեղափոխություն է իրականացրել վառելիքային արդյունաբերության շուկայում Հայաստանում եւ շատ շուտով CPS Armenian հանդես է գալու նոր CPS մարքետով, որտեղ ձեր մեքենայի հետ միասին կվերալիցքավորվեք նաև դուք, սա անակնկալ է, շուտով սպասեք CPS Armenia-ին Հալաբյան 67 հասցեում, իսկ մինչ այդ դուք կարող եք օգտվել CPS Armenia-ի նորացված բենզալցակայաններից եւ բազմաշերտ ֆիլտրացիայով եւ ճշգրիտ դիտերով վառելիք օգտագործել դրանց շատ բարձր ծափահարություններ խնդրում եմ CPS Armenia-ին։ Շնորհակալություն, նման դեպքերում հատկապես միշտ ունենում թարմանալու կարիք, իսկ ինչ կարող է ավելի լավ թարմացնել, եթե ոչ համեղ եւ լավ սուրճը, միջոցառման մյուս գործընկերը Royal Armenian է, արդեն երկար տարիներ սուրճի մշակման եւ վերամշակման առաջատարը Հայաստանում։ Այն միավորում է ավանդույթն ու նորարարությունը առաջարկելով բարձրակարգ սուրճի տեսակներ, որոնք հասնում են յուրաքանչյուր սուրճի սիրահարի։ Բոլոր փաթեթները պատրաստվում են ժամանակակից տեխնոլոգիաներով, բայց պահպանելով իսկական ոճի, իսկական սուրճի համի գաղտնիքը։ Royal Armenian ոչ միայն սուրճի արտադրող է, այլև մշակույթի գրող, որը մեր առավոտները դարձնում է ավելի բուրավետ եւ բնականաբար մեզ տալիս է էներգիա։ Բարձր ծափահարություններ Royal Armenia-ի եւս Եվ միջոցառման մյուս գործընկերը Turbo Tech Hub-ը ժամանակակից ավտոսերվիս է, որտեղ մեքենաների հետ կապված ամեն ինչ արվում է սկսած սովորական սպասարկումից մինչև ամենաբարդ աշխատանքները։ Նրանց հիմնական գործառույթը որպես այդպիսին տյունինգն է, զբաղվում են մեքենաների արտաքին ու տեխնիկական արդիականացմամբ, իսկ ուղղությունը չիփ տյունինգն է, որով շարժիչը ստանում է ավելի մեծ հզորություն եւ արդյունավետություն։ Ուստի, եթե ուզում եք ձեր մեքենան դարձնել ոչ միայն գեղեցիկ, այլև առավել ուժեղ, Turbo Tech Hub-ը ճիշտ տեղն է։ Բարձր ծափահարություններ Turbo Tech Hub-ի եւս Ես ձեզ ողջունեցի, կարևոր ինֆորմացիաները ձեզ փոխանցել եմ, մեզ հաշված րոպեներ են բաժանում միջոցառման մեկնարկից, ընդամենը մի քանի րոպե անց մեր մարզիկները դուրս կգան մրցուղի եւ արդեն կսկսվի հիմնական մրցակցությունը։ Ձեզանից շատերը տեղյակ են, որ մրցույթը կազմված է մի քանի փուլերից, բնականաբար առաջին փուլը կլինի որակավորման փուլը, որի ընթացքում մեր մարզիկները հանդես կգան անհատական մրցելույթներով, այդ ընթացքում եւս կունենանք մեկնաբանություն, կհասկանանք ինչը ինչպես տեղի ունեցավ
ունեցավ եւ բնականաբար վերջնական որոշումը կկայացվի մրցավարների կողմից, այս պահին մրցավարների եւս բրիֆինգի են, նրանց եւս ծափահարություններ, որովհետեւ բարդ եւ ոչ այդքան հեշտ աշխատանք է սպասվում։ Ես մի քանի անգամ անձամբ ներկա եղել եմ պարապմունքներին ու վստահեցնում եմ մարզիկները մեկը մյուսի ոչնչով չեն զիջում, բոլորն են լավն են եւ մեզ սպասվում է բարձր տրամադրությամբ ու շատ էներգիայով օր։ Այս պահին ընդամենը մի քանի րոպե ես եւս կվերադառնամ եւ արդեն միասին կհետևենք մրցելույթներին։ Հաշված րոպեներ անց կսկսվի որակավորման փուլը։ Մեր մարզիկները արդեն պատրաստ են դուրս գալու մրցուղի։ Մինչ մեր մարզիկները դուրս կգան մրցուղի, ցանկանում եմ ձեզ հիշեցնել կրկին, որ միջոցառումը կազմակերպված է SMG ակումբի կողմից։ SMG ակումբը հիմնադրվել է 2023 թվականին նպատակ ունենալով զարգացնել դրիֆտ սպորտաձևը Հայաստանում, ինչպես նաև կազմակերպել միջազգային ստանդարտներին համապատասխան դրիֆտ մրցույթներ եւ միջոցառումներ։ Միջոցառման մյուս գործընկերոջ մասին խոսենք առանց սահման նախագծի։ Առանց սահմանը նախագիծ է, որը մարդուն բացահայտում է իր սահմաններից դուրս։ Տվյալ դեպքում այստեղ առանց սահման նախագիծը կազմակերպում է միջոցառման ամբողջ ընթացքի նկարահանումը եւ հետագայում ցուցադրությունը։ Կարող եք հետևել առանց սահմանի նրանց Instagram-յան եւ YouTube-յան հարթակներում եւ հետագայում եւս այսօրվա սպասվելիք շքեղ միջոցառումը եւս տեսնել հենց նրանց YouTube-յան ալիքում։ Դուք կարող եք արդեն պատրաստվել, որովհետեւ առաջին մարզիկը Շահեն Սողոմոնյանը 15 համարի BMW-ով, երրորդ սերիայի BMW-ով արդեն մեկնարկային գծին է, այնպես որ բոլորը ուշադրությունը դեպի մեկնարկային գիծ։ Նախքան մեր մարզիկը կմեկնարկի, հիշեցնեմ, որ որակավորման փուլում մեր բոլոր մարզիկները հնարավորություն են ունենալ 3 մրցելույթ, որոնցից մեկը կլինի փորձնական եւ մյուս երկուսը արդեն կգնահատվեն։ Վերջնարդյունքում այն ելույթը, որը կունենա ամենաբարձր միավորը, այդ միավորը եւ կհաշվի մարզիկի օգտին։ Մեկնարկը տրված է եւ Շահեն Սողոմոնյանը արդեն մրցուղում է։ Համարի սպորտային համարով եւ Հայկը արդեն մրցուղում են։ Հայկ Մանուկյանը ավարտեց իր փորձնական ելույթը եւ այս բանը տեսնում ենք կրկին Շահեն Սողոմոնյանին, նա դուրս է գալիս իր երկրորդ ելույթը անցկացնելու մրցուղում եւ հիշեցնեմ, որ սա արդեն գնահատվող ելույթ է լինելու։ Ավարտեց Շահեն Սողոմոնյանը իր երկրորդ ելույթը, բարձր ծափահարություններ խնդրում եմ Շահեն Սողոմոնյանին։ Սա արդեն գնահատվող ելույթ էր եւ վերջում իհարկե մենք բոլորս կիմանանք թե ով որքան միավոր է վաստակել։ Հայկ Մանուկյանն է կրկին իր երկրորդ մոտեցումն է, բայց որպես այդպեսին առաջին գնահատվողն է։ Պատրաստվենք, տեսնենք թե ինչպիսի ելույթ կցուցադրի Հայկը։ Ապարենք
Հայկին նա եւս ավարտեց իր առաջին գնահատվող ելույթը, այս պահին խնդրում եմ դիմավորեք Արման Գրիգորյանին երրորդ դասի BMW-ով 330 բորտային համարի ներքո։ Սա Արմանի առաջին ելույթն է, որպես այդպիսին փորձնական է եւ չի գնահատվելու։ Արման Գրիգորյանը ավարտեց իր առաջին փորձնական ելույթը, շատ արագ ուզում եմ տեղեկացնել, որ Արմանը առաջին անգամ է այսպիսի միջոցառման մասնակցում եւ եթե ավելի անկեղծանանք, Արմանի մեքենան բոլոր մեքենաների մեջ ունի, կարելի ասել, ամենաթույլ շարժիչը, իսկ այսպիսի ելույթ, այսպիսի շարժիչով կարծում եմ ուղղակի փառահեղ է։ Շահենը Սողոմոնյան կրկին մրցուղում է եւ սա Շահենի երրորդ եւ վերջին ելույթն է։ Այս ելույթից հետո կարծում եմ արդեն կկարողանանք հասկանալ, թե մաքսիմալ որքան միավոր Շահենը կվաստակի մրցելույթների։ Ծափահարենք Շահեն Սողոմոնյանի, սա նրա վերջին ելույթն էր, քիչ ավելի ուշ ձեզ հավանաբար կհայտնեմ միավորների մասին։ Մեկնարկային գծին կրկին Հայկ Մանուկյան, սա նրա երրորդ մրցելույթն է եւ վերջին գնահատվողը։ Հայկը ավարտեց իր մրցելույթը եւ այս պահին մեկնարկային գծի մոտ Սերգեյ Սաֆարյանն է 31 բորտային համարով եւ երրորդ դասի BMW-ով։ Կարող եք արդեն պատրաստվել տեսնելու, թե ինչ է անելու Սերգեյը մրցուղում։ Այս պահին Սերգեյ Սաֆարյանը իր առաջին փորձնական ելույթն է իրականացնում եւ գեղեցիկ եւ շքեղ ելույթ։ Եվ ավարտում է Սերգեյ Սաֆարյանը, կարող եք բարձր ծափահարել ու պատրաստվել կրկին մրցուղում դիմավորելու Արման Գրիգորյանին, այս անգամ արդեն գնահատվող ելույթի, սա նրա երկրորդ ելույթն է, որը արդեն կլինի գնահատվող։ Բարձր ծափահարում ենք Արման Գրիգորյանին, չենք մոռանում, որ սա նրա առաջին անգամն է այսպիսի միջոցառման շրջանակներում եւ պատրաստվում ենք դիմավորել Լևոն Խաչատուրյանին իր փորձնական ելույթի համար, բորտային համարը 11, մեքենան Toyota Altezza։ Եվ Լևոն Խաչատուրյանը արդեն մրցուղում է իր փորձնական ելույթի համար։
Կարծեցինք, որ բան այն չէ եւ Լևոնը վերադառնում է մեկնարկային գիծ։ Ուզանք խնդիրը լուծելի խնդիր է եւ խնդրում ենք ծափարել Լևոն Խաչատուրյանին, նա դեռ կվերադառնա մրցուղին։ Եվ այս պահին Սերգեյ Սաֆարյանն է մեկնարկային գծի մոտ, սա նրա առաջին գնահատվող ելույթն է եւ երկրորդը ընդհանուր հաշվարկում։ Եվ Սերգեյը արդեն մրցուղում է։ Ծափարում ենք Սերգեյ Սաֆարյանին, նա ավարտեց իր երկրորդ մրցելույթը եւ այս պահին Արմանը Գրիգորյան իր երրորդ դասի BMW-ով գալիս է իր երրորդ եւ վերջին մոտեցմանը, այսպես ասած, եւ սա նրա վերջին գնահատվող ելույթը կլինի, որից հետո արդեն պարզ կլինի թե որքան միավոր ունի Արմանը իր 3 ելույթների արդյունքում։ Ծափարենք Արման Գրիգորյանին, նա ավարտեց իր որակավորման ելույթները եւ Սերգեյ Սաֆարյան մոտենում է իր երրորդ ելույթին, երրորդ եւ վերջին գնահատվողը։ Յուղերից բացի կարևոր է նաև ընտրել ճիշտ վառելիք, որպեսզի շարժի չչափի շատ չտաքանա, միևնույն ժամանակ չկորցնի հզորությունը։ Այստեղ ձեզ կօգնի գալֆը։ Գալֆ բենզալացականների ցանցը ներկայացնում է որակյալ վառելիք, ինչպես բենզին, այնպես էլ հեղուկ գազ։ Շնորհակալություն առանց սահմանի հովանավորը լինելու համար։ Սպասի։ Բաժանորդագրվի առանց սահմանի էջին YouTube-ում, Instagram-ում եւ Facebook-ում։ Facebook, Zuckerberg գրիր ինձ։ Ավարտեց Սերգեյ Սաֆարյանը իր որակավորման ելույթները, մենք որոշակի պատկեր ունենք այստեղ արդեն առավելագույն միավորների հետ կապված եւ կարող ենք ասել, որ մինչ այս պահը Շահեն Սողոմոնյանը հավաքել է 75 միավոր, Սերգեյ Սաֆարյանը եւս հավաքել է 75 միավոր, 80 միավոր ներողություն, Հայկ Մանուկյանը ունի 55 միավոր եւ Արման Գրիգորյանը մեզ մոտ ունի 65 միավոր։ Այս պահին մրցուղում Էդգար Վարդանյանն է իր առաջին փորձնական ելույթին։ Էդգար Վարդանյանը պարզապես փայլում է որակավորման փուլի առաջին ելույթում, փորձնական ելույթում, հուսով ենք այսպիսի պատկեր նաև կտեսնենք գնահատվող ելույթների ժամանակ եւ տեսնում ենք Հարություն Հախվերդյանն է մեկնարկային գծին 111 բորտային համարով երրորդ դասի BMW-ով։ Հարությունը ցավոք փորձնական ելույթը ձախողում է, բայց նա դեռ կարող է վերադառնալ։
Եվ այս պայն կրկին Էդգարին ենք Վարդանյան տեսնում, մեկնարկային գծին, սա նրա առաջին գնահատող ելույթ է լինելու։ Տեսնենք, թե ինչ ցույց կտա Էդգարը։ Նախորդիվ նա պարզապես փայլեց մտքում։ Էդգար Վարդանյանը ավարտում է, կարծում եմ նրա ելույթը հենց պատճառն է, որպեսզի դրիֆտ սիրողները սիրեն դրիֆտը։ Գեղեցիկ էր եւ Հարութը Ախվերդյան մոտենում է արդեն իր երկրորդ ելույթին, որը կլինի գնահատվող։ Խնդրում եմ բարձր ծափահարեք Հարութին, ոգևորեք նրան, որովհետեւ նա պետք է արդեն գնահատվող ելույթ իրականացնի։ Առաջին գլխավոր գնահատվող ելույթներ եւ կրկին Էդգար Վարդանյանը արդեն մոտենում է իր վերջին գնահատվող ելույթին։ Կարող եք բարձր ծափահարություններով դիմավորել Էդգարին։ Ծափահարեք Էդգարին և վերջին գնահատվողը։ Հարութը Ախվերդյան ավարտեց իր գնահատվող ելույթները։ Լևոնը Խաչատուրյան այս պայն իր վերջին գնահատվող ելույթն է իրականացնում, սա նրա վերջին մոտեցումն է, այսպես ասած։ Լևոնի ելույթից հետո որակավորման փուլը Բարձր ծափահարում ենք Լևոնին և այսպիսով եզրափակում որակավորման փուլը։
Մի քանի րոպե անց կարծում եմ ձեզ արդեն տեղյակ կպահենք վերջնական միավորների մասին, թե որ մարզիկը որքան միավոր ունի։ Սիրելիներ, ինչպես տեսնում եք, մեր մասնակից մարզիկները այս պահին պատրաստվում են շքերթի։ Նրանք մեկնարկային գծի վրա են, շուտով բոլոր մեքենաները կլինեն այստեղ մրցուղում եւ դուք հնարավորություն կունենաք մոտենալ եւ նկարվել մեքենաների հետ, տալ ձեզ հետաքրքրող հարցերը եւ ամեն ինչ ուսումնասիրել ավելի մոտիկից։ Եվ շքերթը մեկնարկում է, ցանկանում եմ հիշեցնել, որ եւ բոլոր մեքենաները կլինեն արդեն մրցուղում, դուք կարող եք մոտենալ, նկարվել, նույնիսկ մեր գեղեցկուհիներն են մասնակցում։ Շքերթին տեսնում ենք այո, գեղեցկուհիները շատ տպավորված են։ Կարծում եմ բոլորս եք տպավորված այս շքեղ միջոցառմամբ։ Միջոցառման հիմնական մասը դեռևս արդյունքում է։ Ես մնում եմ միայն սպասել, որպեսզի հասկանանք եւ բարձենք, թե ով է լինելու այսօրվա հաղթողը։ Նայ, հիմա շքերթա, մեքենաները կանգնացրել են, ուսումնասիրում են, բացել են կապոտները այդ պահնա, ու ստեղ աչքի ընկնում են, որ բոլոր մեքենաները հզորացրած են, բայց այստեղ շատ կարևոր է, որ մեքենաները հզորացվեն ճիշտ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գործընկերոջը TTH Performance-ին, որտեղ դուք կարող եք ձեր մեքենաները հզորացնել, բայց դա անել գրագետ, որպեսզի դա մեքենային չվնասի։ Եթե ուզում եք հզորացնել, մոդիֆիկացնել, այսօրվա դրիֆտը ամենաշատն է էքշենով լեցուն, ինչ է ուզում ասել, շնորհակալություն TTH Performance-ին, մեր ընկերոջը, մեր գործընկերոջը, եւ եթե դուք ուզում եք ձեր մեքենան գրագետ հզորացվի, դիմում եք իրենց։ Այժմ զրուցենք այսօրվա մրցույթի մասնակից, մեր գործընկեր, ընկեր TTH Performance-ի հիմնադիր Հարութ Ախվերդյանի հետ։ Հարութ ջան, ողջույն։ Բարև Դավիթ ջան։ Ինչ մեքենայով ես հանդես գալիս, ինչ զորության։ Այսօր հանդես եմ գալիս BMW-ով 92 կուզով 335 լիքը բաներ ձևափոխել ենք, բայց շարժիչը իրանն է, մոտ հիմա տենց դիաուժը 450 պլյուս մինուս այդքան է։ Շարժիչը գործարանային ընթացքային մասը եւ իր արտաքին դետալները
փոխածա, տես թեթևացրած, լեն, ու հարմարացրած է այս մրցման համար։ Ամենակարևոր հարցը, որ ուզում էի տալ, Այո։ որտեղ եք այս ամեն ինչը արել, որ ընկերությունն է սրանով զբաղվել։ Իհարկե մեր մոտ TTH Performance ընկերությանը։ Իսկ եթե դուք ուզում եք, որպեսզի ձեր մեքենան լինի անսահման հզոր ու այդ ամենը արվի որակով, որպեսզի մեքենան չտուժի, ապա դիմում եք TTH Performance-ին, Performance, ու ստանում եք որակ, որը շատերը կերազեին ունենալ։ Всё, նորմալ է։ Իսկ դուք չեք մոռանում, բաժանորդագրում եք մեզ Facebook-ում, YouTube-ում եւ Instagram-ում, առանց սահման։ Մարմին զայեցների ժամանակ շատ էներգիա է։ Այդ հարցում լիտ էներգի։ Մինչ մենք կսկսենք զույգերով մրցման փուլը, ցանկանում եմ ձեզ ծանոթացնել վերջնական միավորներին որակավորման փուլից հետո եւ այսպես Արման Գրիգորյանը եւ Հարություն Հախվերդյանը ունեն համապատասխանաբար 65 միավոր որակավորման փուլից հետո։ Հայկ Մանուկյանը ստացել է 55 միավոր, Սերգեյ Սաֆարյանը 80 միավոր, նույնքան եւ 80 միավոր ունի Էդգար Վարդանյանը, Շահեն Սողոմոնյանը ունի 75 միավոր եւ տվյալ պահին Լևոն Խաչատուրյանը ունի 85 միավոր։ Հիշեցնեմ, որ զույգերով մրցման փուլում զույգերը կազմվում են հետեւյալ տրամաբանությամբ ամենաշատ միավորներ ունեցող մարզիկը մրցում է ամենաքիչ միավորներ ունեցող մարզիկի հետ եւ բնականաբար այսպես շարունակ։ Մինչ մենք սպասում ենք, հիշեցնեմ, որ միջոցառման գլխավոր հովանավորն է CPS-ը, Հայաստանի խոշորագույն բենզալցակայանների ցանցը։ Միջոցառման մյուս գործընկերն է Royal Armenian, արդեն երկար տարիներ սուրճի մշակման եւ վերամշակման առաջատարը Հայաստանում։ Հաջորդ գործընկերը Turbotech Hub-ը ժամանակակից ավտոսերվիս է, որտեղ մեքենաների հետ կապված ամեն ինչ արվում է, սկսած սովորական սպասարկումից մինչև ամենաբարդ աշխատանքներ։ Բայց Turbotech Hub-ի հիմնական գործառույթը եւ հիմնական ուժը տյունինգն է։ Նրանք զբաղվում են մեքենաների արտաքին ու տեխնիկական արդիականացմամբ, իսկ հատուկ ուղղությունը chip tuning-ն է, որով շարժիչը ստանում է ավելի մեծ հզորություն եւ արդյունավետություն։ Ուստի, եթե ուզում եք ձեր մեքենան դարձնել ավելի գեղեցիկ եւ ավելի շքեղ, Turbotech Hub-ում սպասում են ձեզ։ Սիրելի մասնակիցներ, մրցուղում մենք տեսանք Լևոնին Խաչատուրյան, քանի որ որակավորում անցած մասնակիցների քանակը կենտ թվով էր, հենց այդ պատճառով Լևոնը մրցուղում մենակ էր։ Հաջորդիվ մենք պատրաստվում ենք մրցուղում տեսնել Արման Գրիգորյանին եւ Շահեն Սողոմոնյանին։ Տվյալ պահին Շահեն Սողոմոնյանը ուներ ավելի բարձր միավորներ որակավորման փուլից հետո, դա նշանակում է, որ Արման Գրիգորյանը այս պահին հետապնդողի դերում է։
այս զույգից հաղթող է ճանաչում Արման Գրիգորյանը, կարող եք ծափահարել Արմանին, առաջին անգամ է մասնակցում այսպիսի միջոցառման, բայց փառահեղ ելույթ է ունենում, կարող ենք ասել, տպավորիչ։ Մեկնարկին մոտեցել են Սերգեյ Սաֆարյանը 3-րդ դասի BMW-ով, 31 բորտային համարով և Հայկ Մանուկյանը էլի 3-րդ դասի BMW-ով, այս պահին Սերգեյն է առաջատարը և Հայկը պետք է նրան հետապնդի։ Սերգեյը որակավորման փուլից հետո ուներ 80 միավոր, իսկ Հայկը 55։ Ծափահարում ենք մարզիկներին, այժմ նրանք տեղերով կփոխվեն և Սերգեյը կլինի արդեն հետապնդողի դերում։ Տեսնում ենք, որ հեշտ պայքար է գնում։ Եվ այս պահին պարզ դարձավ, որ տղաները ևս մեկ անգամ պիտի ելույթ ունենան կրկին զույգով, սա ևս դրիֆտի հայտնի կանոններից է, օրենքներից է, դուք դա գիտեք, և տղաները ևս մեկ անգամ ելույթ կունենան և միայն դրանից հետո մենք կիմանանք, թե ով է հաղթողը։ Պատրաստվեք մրցուղում դիմավորել մեր հաջորդ զույգին, Հարութին Հաղվերդյան և Էդգար Վարդանյանին։ Տվյալ պահին առաջատարը Էդգարն է, հետևաբար Հարութը առաջին շրջանում կլինի հետապնդողի դերում և արդեն երկրորդ շրջանում նրանք տեղերով կփոխվեն։ Առաջին շրջանն ավարտվեց, ծափահարեք տղաներին, հիմա նրանք տեսանելի չեն, բայց ես կարծում եմ և համոզված եմ, նրանք կփոխվեն տեղերով և կրկին կլինեն մեկնարկային գծում արդեն երկրորդ շրջանի համար։ Այս պահին հետապնդողի դերում կլինի Էդգար Վարդանյանը։ Պատրաստ եք չէ, որովհետև ես տեսնում եմ, որ տղաները պատրաստ են և ոտսում է, մրցում է։ Եվ ունենք հաղթող այս զույգից, Հարութն է Հաղվերդյան հաղթել, շնորհավորում ենք Հարութին, բարձր ծափահարում ենք բոլորով։ Այո, ի պատիվ հաղթանակի Հարութը ծխի ամպ է, բաց թողնում ծափահարում ենք Հարութին, նաև Էդգարին, բարձր ծափահարություններ և պատրաստվում ենք դիմավորել մեր հաջորդ մրցակցային զույգին, Լևոնը Խաչատուրյան, ով այս պահին միավորներով առաջատարի դերում է, ունի 85 միավոր, կհետապնդվի
Արման Գրիգորյանի կողմից։ Եվ այս պահին Լևոնի և Արմանի առաջին շրջանը ավարտվեց, հիմա նրանք տեղերով կփոխվեն և Լևոնը կլինի հետապնդողի դերում։ Կարծում եմ հենց այս շրջանից հետո, եթե ունեցանք հաղթող, արդեն Սերգեյ Սաֆարյանը և Հայկ Մանուկյանը կվերադառնան, որպեսզի ևս մեկ անգամ իրականացնեն իրենց զույգերով մրցումը։ Լևոն Խաչատրյանը 11 համարի բորտի ներքո հաղթեց իր Toyota Altezaով։ Բարձր ծափահարում ենք Լևոնին և այո, բարձր ծափահարում ենք նաև Արմանին Գրիգորյան։ Արման Գրիգորյանին ևս բարձր ծափահարություններ, սա նրա առաջին անգամն էր, բայց նա մեզ հաստատ բոլորիս տպավորեց իր մրցելույթներով։ Հաջողություն ենք մաղթում Լևոնին հաջորդ փուլում, Շահենը Սողոմոնյան 15 բորդային համարով հիմա մենակ ելույթ կունենա, հիշեցնեմ, որ սա պայմանավորված է մասնակիցների կեն թվաքանակով։ Հաջորդիվ մրցուղում միասին կմրցեն կրկին Շահեն Սողոմոնյանը 15 բորդային համարով, Արման Գրիգորյանի հետ 330 բորդային համարով երրորդ դասի BMW-ով։ Եվ մեկնարկը տրված է։ Ցավոք տեսնում ենք, որ Շահենը այս մրցելույթում հաջող ելույթ չունեցավ, նրանք տեղերով փոխվում են և Շահենը հայտնվում է հետապնդողի դերում արդեն։ Եվ մենք ունենք արդեն բնականաբար արդյունքը, հաղթողը Արմանն է Գրիգորյան 330 բորդային համարով։ Ծափահարեք Արմանին, բարձր ծափահարություններ մեր հաղթողին, նաև բարձր ծափահարություններ Շահենին, որովհետև Շահենը ևս մինչ այս պահը տպավորել է իր բոլոր ելույթներով։ Հիմնական մրցույթը մեկնարկել է 8 մասնակցից, մրցույթի մեջ մնացել են 7-ը, ցավոք մեքենաներից մեկի խոտանը չստացվեց վերացնել տրված ժամանակի ընթացքում, արդեն մեքենաների մեջ անցկացվել է մի քանի զայեստ, մասնակիցներ կան արդեն միավորներով հետո առաջ են ընկել, բայց դեռ ակնհայտ ֆավորիտ չկա, մեքենաները բավական հավասար միավորներով են վարում ու վсё ապրեք, որ նայում եք առանց սահմանից, եթե չեք նայում, բաժանորդագրվեք ու նայեք, լավ։ Ինչպես տեսնում ենք, Սերգեյ Սաֆարյանը հասցրեց լինել մեկնարկային գծում, հիշեցնեմ, որ սա նրանց ևս մեկ անգամ մրցումն է, քանի որ նրանք կարելի ասել հավասար ելույթ էին ցուցադրել նախորդիվ։
շրջանը ավարտվեց։ Սպասենք տղաները տեղերով փոխվեն եւ արդեն երկրորդ շրջանից հետո կարծում եմ այս դեպքում արդեն կունենանք արդյունք։ Մեկնարկը տրված է, Սերգեյն է հետապնդում։ Սերգեյ մեկնարկը կարծեմ տեսածեցիք կա։ Ես պայքար է Զույգը ավարտում է իր մրցելույթը ծափահարեք տղաներին, մի քանի րոպեից մենք իմանանք, թե ով է անցնում հաջորդ փուլ։ Եվ հաղթող է ճանաչվում Սերգեյ Սաֆարյան, բարձր ծափահարեք Սերգեյին, Հայկին եւս բարձր ծափահարություններ, մինչ այս պահը ցուցադրած գեղեցիկ ելույթների համար։ Մրցուղում հաջորդիվ մենք տեսնելու ենք կրկին Հայկին Մանուկյան, Էդգար Վարդանյանի հետ։ Հիմնական պայքարը սկսվել է եւ ընթացքը գնալով ավելի ու ավելի հետաքրքիր է դառնում։ Կարծես թե Հայկն ու Էդգարը ևս մեկ ելույթ են ունենալու, այսինքն այս ելույթով հնարավոր չեղավ պարտել հատողին։ Շատ թեժ շրջան էր, նույնիսկ անվադողերը դուրս թռան ճանապարհից։ Տղաները ևս մեկ ելույթ կունենան միասին, որպեսզի հասկանանք, թե ով է նրանցից անցնում առաջ։ Մենք մեկնարկային գծի մոտ տեսնում ենք Սերգեյ Սաֆարյան եւ Հարութին Հախվերդյան, երկուսն էլ ուժեղ են, երկուսն էլ տպավորել են օրվա ընթացքում, տեսնենք թե ինչ ելույթ ցույց կտան նրանք այս դեպքում։ Գեղեցիկ ելույթ էր, ծափահարեք տղաներին, իսկապես գեղեցիկ ելույթ էր, հիմա նրանք տեղերով կփոխվեն եւ արդեն Սերգեյը կփորձի հետապնդել Հարութին եւ ինձ թվում է զույգի վերջում կհասկանանք ինչ արդյունք ենք ունենալու։ Հարութը մինչև վերջ կատարում է իր առաջադրանքը, ցավոք սրտի Սերգեյի մոտ ինչ-որ բան չստացվեց ընթացքում, սպասենք վերջնական որոշմանը։ Հարութը եւ Սերգեյը միասին կմրցեն եւս մեկ անգամ, այսինքն հնարավոր չեղավ պարզել հաղթողին այս շրջանի արդյունքում, բարձր ծափահարեք տղաներին, նրանց մրցուղում կտեսնենք միասին ավելի ուշ։ Միջոցառման գործընկերն է նաև առանց սահման նախագիծը
որը թույլ է տալիս մարդկանց իրենց բացահայտել բոլոր հնարավոր սահմաններից դուրս։ Առանց սահմանը իրականացնում միջոցառման ամբողջ նկարահանումը եւ ցուցադրությունը իրենց YouTube-յան եւ Instagram-յան էջերում կարող եք հետևել նրանց այնտեղ, նաեւ հենց այս միջոցառումը դիտելու համար։ Այս պահին տեսնում ենք, որ Հայկ Մանուկյանը 999 բորտային համարով եւ Էդգարը Վարդանյան 113 բորտային համարով մեկնարկային գծում են։ Էդգարը լիդերի դերում է, իսկ Հայկը պետք է փորձի նրան հետապնդել։ Եվ մեկնարկը տրված է, տղաներն արդեն մրցուղում են։ Ծխի ամպը բարձրացավ կրկին, հիմա տղաները տեղերով կփոխվեն։ Եվ արդեն պարզ է հաղթողի անունը Էդգար Վարդանյանն է հաղթել 113 բորտային համարի ներքո, բարձր ծափարեք Էդգարին։ Հայկը հրաժեշտ է տալիս մեզ, բարձր ծափարեք նաև Հայկին։ Եվ ինչպես սպասում էինք Հարութ Ախվերդյան և Սերգեյ Սաֆարյանը նրանք եւս մեկ անգամ պետք է ելույթ ունենային։ Առաջին շրջանն ավարտված է, հիմա տղաները արդեն տեղերով կփոխվեն եւ մեկնարկը տրված է։ Հիմա ավարտեցին Սերգեյն ու Հարութը իրենց մրցելույթը, հիմա նրանք կմոտենան այստեղ կենտրոնական հատված, որպեսզի բացենք, թե ով է հաղթել։ Եվ հաղթողը արդեն պարզ է, հաղթել է Հարութը Ախվերդյան 111 բորտային համարով։ Ծափահարեք Հարութին, ինչպես նաև բարձր ծափահարեք Սերգեյին։ Այո, Սերգեյ Սաֆարյանն ով մինչ այս պահը հիացվեց իր ելույթներով։ Եվ անցնում ենք առաջ։ Եթե դուք եք սիրում մեքենաներ, հետևեք SMG ակումբի էջին, պաշտոնական, ու հնարավորության դեպքում գոնե եկեք նայեք։ Իսկ եթե հնարավորություն եք մասնակցելու, շատ ավելի լավ, Հայաստանում կզարգացնենք դրիֆտի մշակույթը։ Այս պահին մենք Սերգեյին տեսնում ենք արդեն մեկնարկային գծին, նրա հաջորդ զույգը, այսպես ասած, կլինի Էդգար Վարդանյանը։ Շարունակվում են հարգելիներ, շարունակվում են թեժ մրցելույթները։ 3, 2, 1, այո, տղաները արդեն ծածկի մեջ են։
տղաները եւս մեկ անգամ ելույթ կունենան։ Շուտով նրանք մրցողում կլինեն։ Եվ տղաները մեկնարկում են։ Էդգարի մոտ խոչընդոտներ են լինում եւ Էդգարը չի կարողանում ամբողջությամբ կատարել առաջադրանքը։ Սերգեյը ավարտում է շրջանը եւ մենք տղաներին արդեն տեսնում ենք կենտրոնական հատվածում, որտեղ եւ կպարզենք, թե ով է նրանցից դառնում հաղթողը։ Եվ այս շրջանում հաղթողը Սերգեյ Սաֆարյանն է, ծափարեք Սերգեյին։ Այո, գեղեցիկ ելույթ ցուցադրեց, նաև Էդգարին բարձր ծափահարություններ մինչ այս պահը ցուցադրած բոլոր գեղեցիկ ելույթների համար։ Գծում այս պահին կանգնած են Հարութը իր երրորդ սերիայի BMW-ով եւ Լևոն Խաչատուրյանը Toyota Alteza-ով։ Լևոնը այս պահին լիդերի դիրքում է, իսկ Հարութը պետք է փորձի նրան հետապնդել։ Առաջին շրջանն ավարտվեց, կանխատեսումներ անելն այդքան էլ հեշտ չէ։ Պատրաստվում ենք երկրորդ շրջանին, որտեղ արդեն հետապնդողի դերում կտեսնենք Լևոնին Խաչատուրյան։ Եվ մեկնարկը տրված է։ Խնդիրներ առաջացան։ Ծափարենք տղաներին, մենք ավելի ուշ կհասկանանք մրցման վերջնական արդյունքը եւ մենք ունենք, արդեն գիտենք ով է հաղթողը, այս շրջանում հաղթող է ճանաչվել Լևոն Խաչատուրյանը, բարձր ծափարեք Լևոնին, նաեւ անպայման Հարութին եւս բարձր ծափահարություններ։ Ընկերներ, մեկնարկային գծի մոտ տեսնում ենք Սերգեյ Սաֆարյան 31 բորտային համարով եւ Արման Գրիգորյանի 330 բորտային համարով։ Այս պահին Արմանը հետապնդողի դերում է։ Սերգեյը կրկին գեղեցիկ պերֆորմանս է ցույց տալիս այստեղ։ Արմանը փորձում է հետ չմնալ։ Ավարտեցին տղաները առաջին շրջանը, երկրորդ շրջանն էլ կտեսնենք եւ արդեն միասին կպարզենք հաղթողին։ Մեկնարկը տրված է ավարտում են իրենց մրցելույթը Սերգեյը եւ Արմանը բարձր ծափահարություններ երկուսին էլ մեկնարկը տրված է ավարտում են իրենց մրցելույթը Սերգեյը եւ Արմանը բարձր ծափահարություններ երկուսին էլ գեղեցիկ ելույթի համար Սերգեյ Սաֆարյանն է այս մրցելույթի հաղթողը, ով հանդես է գալիս 31 բորտային համարով։ Մեկնարկը տրված է
Շատ քիչ պայքար է գնում։ Հարութը ամեն կերպ փորձում է մոտ մնալ Արմանին եւ կարծես դա նրա մոտ ստացվում է։ Ավարտում են տղաները առաջին շրջանը, ծափարեք տղաներին, հիմա նրանք կփոխվեն տեղերով եւ արդեն Արմանը կփորձի հետապնդել Հարութին եւ դրանից հետո միայն մենք կիմանանք հաղթողի անունը, ով կզբաղեցնի երրորդ հորիզոնականը։ Ավարտում են տղաները ելույթը, կրկին բարձր ծափարություններ, հիմա մենք նրանց կտեսնենք այստեղ կենտրոնական հատվածում։ Երկուսն էլ արդեն այստեղ են եւ հաղթողը համար 111 Հարութ Հախվերդյանն է հաղթել այս մրցելույթում։ Շնորհավորում ենք Հարութին։ Բարձր ծափարություններ։ Եվ հարգելի սիրելիներ, մենք պատրաստվում ենք այն պահին, որին սպասել ենք վաղ առավոտից, կեսօրից, մենք պատրաստվում ենք ականատեսը լինել եզրափակիչ ելույթի։ Իսկ մեր տվյալներով եզրափակիչ փուլում ելույթեր ունենալու համար 11 Լևոն Խաչատուրյանը եւ համար 31 Սերգեյ Սաֆարյանը։ Իսկ մենք արդեն կարող ենք տեսնել ֆինալիստներին մեկնարկային գծի մոտ կանգնած Սերգեյ Սաֆարյան եւ Լևոնը Խաչատուրյան։ Առաջին շրջանում Սերգեյը կլինի հետապնդողի դերում իր երրորդ դասի BMW-ով 31 բորտային համարով, իսկ Լևոնը կլինի լիդերը, մեկնարկը տրված է։ Բոլորը ուշադիր հետևում են, թե ինչ է կատարվում։ Ամենավերջում Սերգեյի մոտ փոքրիկ խնդիր առաջացավ եւ երկրորդ շրջանի համար տղաները փոխվել են տեղերով, մեկնարկային գծի մոտ են։ Տղաները ավարտում են իրենց մրցելույթը եւ այո, ամեն ինչ այդքան հեշտ չէ։ Սերգեյը եւ Լևոնը պետք է եւս մեկ անգամ ելույթ ունենան։ Վերջի վերջո սա եզրափակիչ մրցավեճն է եւ ամեն ինչ այդքան հեշտ չէ։ Մեկնարկը տրված է հարգելիներ այս պահին 31 համարի բորտային համարով Սերգեյ Սաֆարյանը հետապնդում է Լևոն Խաչատուրյանին։ Ի վերջո սա եզրափակիչ մրցավեճն է։ Առաջին շրջանը եւ այո, բարձր ծափարեք տղաներին առաջին շրջանի համար, հիմա նրանք փոխվեն տեղերով եւ կմոտենան մրցուղուն գուցե վերջին որոշման համար։ Եվ մեկնարկը տրված է։ Շատ մոտ են իրար ընթանում տղաները։
ծառայեղ, գեղեցիկ եւ շքեղ մրցելույթ էր սա, ծափահարությունների արժանի, կարող եք ծափահարել, ոգևորել տղաներին։ Ես կարծում եմ դուք արդեն ձեր ներսում փոքրիկ վերլուծություններ եք անցկացնում, թե ով կարող է հաղթել, ով գրավել երկրորդ հորիզոնականը, բայց մենք այդ մասին կիմանանք քիչ ավելի ուշ։ Եվ կսկսենք շնորհակալագրերի հանձնման արարողությունը։ Առաջին շնորհակալագիրը տրվում է 333 բայեցի ներքևի ակումբի կողմից Drift մրցաշարի կազմակերպման աջակցելու համար ծափահարեք խնդրեմ։ Շնորհակալություն։ Երկրորդ շնորհակալագիրը տրվում է Հրշեջ ծառայությանը SMG ակումբի կողմից Drift մրցաշարի կազմակերպման աջակցելու համար, նրանք այստեղ չեն, կփոխանցենք ավելի ուշ եւ հաջորդիվ ներքին գործերի նախարարության բարեկային ծառայությանն ունենք շնորհակալագիր Drift-ին աջակցելու համար շնորհակալություն, կարող եք մոտենալ։ Շնորհակալություն բարեկային ծառայությանը, հաջորդ շնորհակալագիրը Արարատ Ավտոսիթիի համար է։ Drift-ի կազմակերպման աջակցելու համար ունենք Արարատ Ավտոսիթիից ներկայացուցիչ։ Չէ դու եկել ես մովելուտա։ Շատ լավ։ Ես բան եմ էլի։ Շնորհակալ Արարատ Ավտոսիթիին։ Հաջորդ շնորհակալագիրը տրվում է Turbotek Hub-ին Drift-ի մրցաշարի կազմակերպման աջակցելու համար, շնորհակալություն։ Ահա, Turbotek-ից եւս ներկայացուցիչ է այստեղ։ Բարձր ծափահարություններ Turbotek-ին։ Մյուս շնորհակալագիրը տրվում է Storm-ին Drift-ի կազմակերպման աջակցելու համար։ Ունենք ներկայացուցիչ։ Ահա։ Մյուս շնորհակալագիրը տրվում է Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիային կրկին Drift-ի այս ամբողջ ընթացքին աջակցելու համար, ունենք ֆեդերացիայից ներկայացուցիչ։ Չենք կարող, ապա չեմ կարող, էլի ես եմ գալի։ Արի։ Էլի ես։ Արի։ Դեպա։ Եվ հատիվ շնորհակալագիր ունենք առանց սահման նախագծին, դիմավորեք առանց սահմանի ներկայացուցիչը առանց սահմանը ապահովել է միջոցառման ողջ ընթացքի նկարահանումը եւ հիշեցնեմ, որ հետո իրենց YouTube-յան ալիքում ամբողջ միջոցառումը կկարողանաք դիտել։ Շնորհակալություն Արեն։ Եվ վերջին շնորհակալագիրը միջոցառման գլխավոր հովանավորի CPS-ի համար է։ Շնորհակալություն CPS-ին ամբողջ ընթացքի համար։ Սրանք ով է, սրանք ով է։ Առաջինը դու։ Շնորհակալություն եւ շնորհակալագրերի հատվածը համարենք ավարտված, մի քիչ ընտրիկա բերենք առաջ։ Երեխեքում ենք տալիս սրանք։ Մար գնացեք առաջ տակ, էլի շամպայններ Ուրեմն այսպես, մինչև մենք կանցնենք լավագույն եռյակին, Դից երրորդ տեղ ուր է։ մենք պետք է պատվոգին հանձնենք որակավորման փուլում առավելագույն միավորներ հավաքած մասնակցին, դե դա արդեն պարզ էր, որակավորման փուլ աղջիկներից մեկը կմոտենա, մեկը ով ազատ է, եկեք։ Որակավորման փուլում առավելագույն միավորները հավաքել էր Լևոն Խաչատուրյանը, Լևոն ջան, շնորհավորում ենք։ Եվ եկավ սպասված պահը ընկերներ, ես մի քիչ այս կողմ կգամ, որովհետև մեր մնացած անելիքները այս
հատվածի վրա են, դուք էլ ինձ թվում է կարակ գաք իմ կողքին կանգնեք, այո, և մենք ժամանակն է, որ մենք բացահայտենք օրվա լավագույն եռյակին։ Բոլորն էին շատ սիրում, բոլորը իրենց հնարավոր լավագույնը ցույց տվեցին, մենք դա տեսանք, գնահատեցինք, հասկացողները բնականաբար ավելի շատ գնահատեցին և SMG ակումբի կողմից դրիֆտի մրցաշարի առաջին փուլում երրորդ հորիզոնականը զբաղեցնելու համար այստեղ ենք հրավիրում Հարութին Հախվերդյան, բարձր ծափահարեք Հարութին։ Կարող ենք Հարութի և պատվոգինը թվում են փոխանցեք, երեխեք, լավ արի ես էլ շատ։ Շնորհավոր։ Ինչ էր գրած։ Հարություն Հախվերդյան։ SMG ակումբի կողմից դրիֆտի մրցաշարի առաջին փուլում երկրորդ հորիզոնականը զբաղեցնելու համար ինչ եք մտածում, ժողովուրդ, ով է զբաղեցրել երկրորդ հորիզոնականը։ Երրորդը Հարութը։ Ես գիտեմ, դուք էլ կան մարդիկ, չէ՞ որ գիտեմ։ Այս վերջը իրոք շատ թեժ էր ու վերջում իրոք են որ վատ կլիներ որոշում կայացնելը, բայց երկրորդ հորիզոնականի համար պատվոգիրը տրվում է Սերգեյ Սաֆարյանին երկրորդ հորիզոնականը զբաղեցնելու համար։ Ոնց է որ առաջի անգամ է երկրորդ է։ Մարտան այս պահին պատվոհարթակի ամենաբարձր տեղում էր, բայց պատվոհարթակի առաջին տեղը դեռևս դատարկ է։ Դե այստեղ արդեն ինտրիգա անելու կարիք չկա, բոլորս հասկացանք, բոլորս տեղյակ ենք։ Առաջին հորիզոնականը զբաղեցնելու համար Լևոն Խաչատուրյանը առաջին փուլում։ Շնորհավորում ենք Լևոնին, բարձր ծափահարում ենք բոլորին, բոլոր մասնակիցներին։ Տղաները ջանք ու եռանց չէին խնայել իրենց ներդրումներով, բոլոր տեսակի ներդրումներով այս կետին հասնելու համար։ Ես կարծում եմ սա շատ սիրուն պահ է հիմա և շամպայները արդեն իրենք իրենց կշնորհավորեք։ Այո։ Կարծում եմ ամեն ինչ արժեր այս պահում ունենալու համար։ Ես բոլորից հիշեցնում եմ, որ միջոցառումը կազմակերպվել էր SMG ակումբի կողմից։ Բայց սպասեք, նկարվելու ժամանակը չի։ Դեպները ունի տվերն է մրցանակակիրների համար և
ավարտվեց դրիֆթի առաջին stage-ը։ Շնորհակալություն ենք հայտնում SMG ակումբին այս ամեն ինչը կազմակերպելու համար։ Դուք էլ բաժանորդագրվում եք, եթե ուզում եք բաց չթողնել ոչ մի միջոցառում կամ նաև փորձ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել առանց սահման թիմի ողջ անձնակազմին այս action-ը, այս տպավորությունը մաքսիմալ լավ ֆիքսելու ու ձեզ փոխանցելու համար ձեզ էլ խնդրում եմ բաժանորդագրվել մեզ Facebook-ում, YouTube-ում, Instagram-ում, որպեսզի բաց չթողնեք ոչ մի հաղորդում։ Ձեզ հետ էր Դավիթ Ռակուրսը, դուք դիտում եք առանց սահման հաղորդումը, մենք ձեզ ասում ենք մինչ նոր հանդիպում։ Գնացինք։ Մի րոպե, կարևորը։